Արգիչի գետի ստորին հոսանքի ձախափին է Մարտունիի տարածաշրջանի վերին գետաշեն գյուղը, ծովի մակերևույթից 1980 մետր բարձրության վրա։ Գյուղի տարածքը հարուստ է պատմական հուշարձաններով, որոնք վկայում են այն մասին, որ դեռևս պատմական ժամանակներում ևս այստեղ մարդիկ են ապրել։ 1828 թվականի ռուս-թուրքական պատերազմից հետո Արևելյան Հայաստան վերաբնակված հայերի շնորհիվ սկսել է իր երկրորդ կյանքն ապրել։ Վերաբնակները Ալաշկերտից էին հիմնականում Խաստուտ, Հացտուր կամ Խացտուր գյուղից, կային և Մուշից ու էլ բնակավայրերից։ Գյուղը հնում անվանվել է Վերին Ադիաման։ Մոտ 27 տնտեսություն է եղել, որից հետո մի 2-3 տնտեսությունը հետագայում մինչև 30-ական թվականներին ավելացել է։ Իչմիածնից են բաժանումները կատարել, այդ գաղթականները սկզբնական շրջանում իչմիածնում են եղել, որից հետո այնտեղից էլ արդեն առանձին մեր Սևանայա լճի ավազանում բաժանել են տարբեր գյուղերի վրա։ Արխիվային տվյալների համաձայն 1831-ին գյուղն ունեցել է 94 բնակիչ, 1897-ին 1503 բնակիչ, խորհրդային կարգերի սկզբին 1926-ին 1907, 1939 թվականին 2268 բնակիչ։ Ներկադրությամբ այստեղ ապրում է 5100 բնակիչ։ Գյուղի տարածքում կան մեր թվարկությունից առաջ երկուսից առաջին հազարամյակների ամրոցներ և քարայր կացարաններ։ Գյուղի արևելյան եզրին ձորում Արգիչի գետի ձախ ափին են 9-ից 14-րդ դարերի խաչքարերը և մատուռը 15-ից 16-րդ դարեր, կա 5 գերեզմանոց խաչքարերով, պահպանվել է նաև գյուղատեղի։ Վերին գետաշեն բնակավայրի մասին առաջին գրավոր հիշատակությունը հանդիպում ենք Ստեփանոս Օրբելյանի մոտ։ Գյուղում եղած արձանագրությունների ցնագույնը վերաբերում է 1451 թվականին, գտնվում է Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում։ Սա Սուրբ Աստվածածին եկեղեցին է, կառուցվել է 1878 թվականին։ Կա պատմություն այն մասին, որ Վերին Գետաշենի մոտերքում Անդրանիկ զորավարի գլխավորությամբ թուրքերի դեմ կռվին մասնակցում էր և հազարապետ Վահանը։ Մարտերից մեկում վերջինը զոհվում է, նրա աճյունը ամփոփվում է եկեղեցու բակում։ Այսօր Վերին Գետաշենցիները հպարտությամբ ներկայացնելով նրա տապանաքարը պատմում են դրվագներ այդ կռվից։ Վահան հազարապետի մասին հիշատակում կաև Խաչիկ դաշտենցի ռանչպարների կանչվեպում։ Խորհրդային Վերին Գետաշենը տարածաշրջանում բավականին հեղինակավոր էր իր տնտեսական ցուցանիշներով և առաջավոր տեղերում էր գտնվում։ 1935 թվականից կազմված կոլտնտեսություն եղավ կոլխոս, 1964 թվականին վերակառուցված սոփխոս, սոփխոս տնտեսություն։ Կոլտնտեսում աշխատանքային օրվա աշխրով էինք աշխատում, աշխատով բերք էին տալիս հացադիկ, թե ինչքան որ ստանում է աշխորին տալիս են հացադիկ, լավ տնտեսներ։ Գյուղի ղեկավարություն լավ կազմակերպված ձևով կատարում են պետական պլաները, հացադիկի, կանտամտերքի և մսի բոլոր պլաները կատարում են իր ժամանակին, հանձնվել պետք չեն։ Նրանց հետո, որ կառուցվեց սոփխոս տնտեսությունն, արդեն պետական տնտեսություն էր, սա պետական տնտեսություն էր։ Եվ նույնանման էլ արտադրում են հացադիկ, անասնապահություններ, ծաղաղոտ, կարտոշկա և ամեն ինչ։ Երբ որ դարավ սոփխոս տնտեսությունը, ավելի զարգացավ գյուղը։ Ծաղաղոտը մինչև հասավ 26-28 ցենների ծաղաղոտի, կարտոշկեն մինչև հասավ 200-220 ցեններ կարտոշկի բերքը բարձրացավ հեկտարի միջի բերքատվություն, մինչև 1600-700 կիլոգրամ կատ էին տալիս, մոտ 250-300 ցեններ մի սեր տալիս տնտեսություն։ Ներկայիս Վերին Գետաշենի վարչական տարածքը կազմում է 8022 հեկտար։ Վերին Գետաշենցիները զբաղվում են անասնապահությամբ, այգեգործությամբ, բանջարաբոստանային մշակաբույսերի և կարտոֆիլի մշակությամբ։ 1030 հեկտար վարելահողից մշակվում է ընդամենը 400-500 հեկտարը, ասում է Վերին Գետաշենի գյուղապետ Ռուբիկ Ղուկասյանը։ Ռոռոգման ջրի խնդիր չունենք, բայց Մարտունու տարածաշրջանում, ինչպես որ ամբողջ մարզի տարածաշրջանում, հիմնական մշակաբույսը կարտոֆիլն է,
Cartofile ce ținvum atcapes iratsman khntri pajarov. Vortev ținum în marti ca zmrana pahumen, șat ejane vacharvum cam chi vacharum anum pchanume. Aștari înthamen 78 hectar cartofile ținvat. Իսկ 96 թվականին 1996 թվականին որ ես եկել եմ համայնքի ղեկավար, վերին գետաշենում ցանվում էր մոտ 250-300 հեկտար կարտոֆիլ, մինչև 2000 թիվը։ Պետության հոգացության խնդիրը, որ մթերվի դուրս տարվի։ Ժողովուրդը վստահ լինի, որ այսքան կարտոֆիլի արդադրության դեպքում իրացումը կա։ Եվ դա նաև ռազմավարական նշանակություն ունի այն առումով, որ այսքան արտագաղ չի լինի մարտունուց։ Եսքան արտակնա աշխատող չի լինի։ Գյուղատնտեսական տարեշրջանում երիտասարդությունը ամբողջապես դրսում է գտնվում։ Եվս մեկ պատճառ՝ հողերի մշակությանը խանգարող, իր խոսքն է շարունակում գյուղի ղեկավարը։ Ամեն տարի գարնան սկզբին վերին գետաշենից մոտ 1000 տղամարդ մեկնում է Ռուսաստանի դաշնությունն արտագնա աշխատանքի։ Այսօր հողից ստացված եկամուտի և դրսից բերված գումարի տարբերությունը շատ է զգալի, ուստի երիտասարդը նախընտրում է դրսում աշխատանք որոնել։ Հիմնական մեկնողներ էլ կան, գյուղի 110 տուն արդեն մշտապես փակին մնացել։ Ստեղ պետք է լուրջ քաղաքականություն, պետական քաղաքականություն, որ երիտասարդությունը մնա տեղում։ Ես այդ քաղաքականության պարամետրերից մեկը համարում եմ գյուղ տեխնիկայի ապահովությունը, գյուղի իրացման խնդրի լուծում։ Օրինակի վրա կարող եմ ասել, եթե մի 4-5 տարի առաջ անասնա գլխաքանակը մի անգամից նվազեց, ապա հիմա արդեն սկսել է աճել շատանալ անասնա գլխաքանակը։ Կապում եմ նրա հետ, մսամտերկները թանգացավ, եթե կաթնամտերկը վաճառում էր 1 լիտր կաթը 80 դրամի հաշվարկով, այսինքն պանիրը, յուղը, կարակը, որը վաճառում էր այնպես, որ 1 լիտր կաթը նստում էր 80 դրամ, հիմա 200-220 դրամի հաշվարկով է։ Դրա համար անասնապահությունը աճեց մի անգամից, նվազեց, հետո այս 2 տարվա մեջ, 3 տարվա մեջ սկսեց աճել և հիմա աճում է։ Գյուղերում աշխատատեղեր չկան, ասում է գյուղապետը, գյուղաբնակի համար աշխատատեղ պիտի հանդիսանա իր հողը, սակայն հնարավորություններ չկան լիապես հողամշակությանը ապավինելու համար։ Խորհրդային տարիներին էլ գյուղում արտադրամասեր չկային, պարզապես այն ժամանակ շրջկենտրոնում գործում էին կազմակերպություններ ու ձեռնարկություններ, ուր և տեղավորված էր երիտասարդության զգալի մասը։ Վերին գետաշենում 2 ամիս առաջ է բացվել Ատաստ Ֆուդ պահածոների գործարանը, մոտ 40-50 աշխատատեղ է ապահովում գյուղին։ Մշակվում է տեղի բնակիչների կողմից մթերվածը, նաև Արարատյան դաշտավայրի համայնքներից են բերում, ասում է տնորեն Տարոն Ուգասյանը։ Այսպես ահա, օգոստոս ամսին արդեն 10 տոնայից ավելի պտուղ բանջարեղեն է մթերել գործարանը։ Եթե տարին բարեհաջող ավարտվի, հաջորդ տարում մթերման ծավալները կավելանան։ Նպատակ կա ընդլայնել գործարանը, ավելացնել նրա հզորությունը և նոր արտադրամասեր ստեղծել։ Ատաստ Ֆուդի արտադրանքը առաքվելու է դուրս ապահա երկրներ։ Գեղարքունիքի մարզում Ատաստ Ֆուդը միակ վերամշակող գործարանն է։ Հողերը լիապես մշակության տակ դնելու հարցի համար լուրջ մոտեցում կարելի է համարել կոոպերացիաների ստեղծման գործընթացը, նշում է Ռուբիկ Ղուկասյանը։ Մենք արդեն մտել ենք այդ ծրագրում, գյուղի նախարարության այդ ծրագրում, շուտով կառուցվելու են ջրարբիացման կետեր անասնապահությունը զարգացնելու համար։ Կառուցվելի վերանորոգում է ճրագծի մի հատված, որով սպասարկվում էր այդ ճրարբիացման կետերը և անընդհատ վթարներ կար, և ստանալու են գյուղ տեխնիկա անասնապահության զարգացնելու, այսինքն ոչ թե հացադիկ ցանելու, այլ խոտի կուտակման, անասնակարի կուտակման համար, խոտաբույսերի ցանելու համար, այսինքն անասնապահության զարգացման համար։ Արդեն վերին գետաշենը այդ ծրագրում է, և հույս ունեմ, որ եկող տարի արդեն այդ խնդիրը լուծված կլինի։ Հողերի միավորումը դա հենց դրանում է, որ սկսվում է, ստեղծվում են կոոպերացիա,
Եվ ովքեր որ ցանկանում են երևի ճյուղի մեծամասնությունը մտնելու են կոոպերացիայի մեջ։ Սա ոչ թե նշանակում է հողերի միավորում, այլ աշխատողների միավորում։ Յուրաքանչյուրը աշխատում է իր հողի հետ, իր անասունի հետ, իրենը իր բաժինը, բայց տեխնիկան ընդհանուր է արդեն։ Այսինքն նա կունենա ավելի էժան տեխնիկա, աշխատանքները ավելի էժան կարվի նրանց համար, կոոպերացիայի անդամների, ժամանակին կարվի, եւ տեխնիկան էլ հին տեխնիկան չէ, կարող են արտադրությունը կազմակերպել։ Ըստ իս դա կտանի նրան, որ մենք շուտով կունենանք անասնակղխականակի աճ, մսի արտադրություն, դրա հետ միասին կաթի արտադրություն։ Պետք է իմ առաջարկը, ինչպես որ կոոպերացիա է ստեղծվում դաշտպանի համար, անասնապահության զարգացման համար, պետք է նույն ձևով կոոպերացիա ստեղծվի յուրաքանչյուր համայնքում հենց դաշտավարության համար, որպեսզի զարգանա նաև այդ ճյուղը։ Դա արվում է այսպես, արդը համաշխարհային բանկի միջոցներով է, 50% տալիս է համաշխարհային բանկը, 30% մեր կառավարությունը, 20% տալիս է համայնքը, այսինքն ստեղծված կոոպերացիան 20% ներդրում է անում դրա համար տեխնիկայի և ճարաբերացման կետերի։ Սա ամեն ինչ ճիշտ է այս մեխանիզմի մեջ։ Նույն սկզբունքով ես առաջարկում եմ նաև դաշտավարության համար։ Ռուբիկ Ղուկասյանը Վերին Գետաշենի համայնքապետն է 1996 թվականից։ Ես կարծում եմ, ասում է նա, համայնքի ղեկավարը իր համայնքին հետաքրքրող հարցերի հանդեպ այնպիսի վերաբերմունք պետք է ունենա, ինչպես տան հայրն է վերաբերվում։ Նա լիապես պիտի իրականացնի և իր իրավունքները և պարտավորությունները։ Ռուբիկ Ղուկասյանի գործնեության 17 տարիներին կենսական նշանակության մի շարք հարցեր են լուծվել Վերին Գետաշենում։ Առաջինը գյուղապետը կարևորում է խմելու ջրի հարցի կարգավորումը։ 17 տարի առաջ ամբողջ գյուղում 10 աղբյուրներ կային, մարդիկ փողոցներից դույլերով ջուր էին կրում, հիմա ամեն մեկի տանը մի քանի ծորակներ կան, հպարտությամբ ներկայացնում է համայնքի ղեկավարը։ Դեռևս երբ ջրագծեր չկային, գիշերներով Մադինա գյուղի ջրամբարից առուներով ռոկման ջուր էինք բերում, դժվարությամբ, նշում են Վերին Գետաշենցիները։ Արդեն 5-6 տարի է հարցին լուծում է տրվել, հիմա պոմպերով ջուրը մղվում է տնամերձերի տարածք և ռոկվում են ողջ հողերը, բացի այդ, շուտով ջրամբարից կստանանք նաև ինքնահոս ջուր։ Գյուղի բուժամբուլատորիան կառուցվել է 11 տարի առաջ, 2012-ին համայնքապետարանի միջոցներով անցկացվել է ջերուցման համակարգ։ Ամբուլատորիան սպասարկում է նաև հարևան Մադինա գյուղի բնակչությանը։ Խնդիրներ չկան, ասում են աշխատակիցները, ներքին հարդարման հարց է առաջացել, այս հարցում հնարավոր է լինի նաև համայնքապետի աջակցությունը, ասում են նրանք։ Վերին Գետաշենում բավականին լավ հիմքերի վրա է դրված մշակութային կյանքը։ Հայաստանի սոցիալական ներդրումներ հիմնադրամի միջոցներով և համայնքային ներդրումով վերանորոգված մշակույթի տանը գործում են սպորտային մի քանի խմբեր՝ ծանրամարտի, բասկամարտի և շախմատի։ Խմբերը բավականին հաջողություններ են գրանցել, ինչպես մարզային, նաև հանրապետական մրցաշարերում։ Այստեղ է իր պարապմունքներն անցկացնում գյուղի Ալաշկերտ բարի խումբը, այն ունի 4 տարվա պատմություն և հասել է զգալի հաջողությունների։ Օրինաչափություն և կարգ է դարձել ոչ մի փառատոնից առանց մրցանակի ետ չի գալիս խումբը։ Որևէ փառատոնի կամ միջոցառման մասնակցելու նպատակով դուրս գալու համար խմբին մեծ աջակցություն է ցույց տալիս համայնքապետարանը, օգնում է ֆինանսապես։ Օգնության ձեռք են մեկնում նաև գյուղի բարերարները, ասում է գյուղապետ Ռուբիկ Ղուկասյանը։
Մշակույթի տանն է և գյուղի տարեցների հավաքատեղին, այստեղ կան զբաղվելու համար համապատասխան պայմաններ։ Համայնքի միջոցները մեծ չեն, որպեսզի կարողանանք կապիտալ շինարարություններ իրականացնել, սակայն անհրաժեշտության դեպքում համայնքապետարանը բոլոր իրականացած ծրագրերում կարողացել է ունենալ իր մասնաբաշինը։ Ժամանակակից տեսքի են գալիս երկու միջնակարգ դպրոցները, մինչև սեպտեմբեր լիապես կավարտվեն աշխատանքները։ Վերանորոգման ընթացքում է գյուղի մանկապարտեզը, ընթացիկ տարվա սեպտեմբերի 1-ին շահագործման կհանձնվի նաև այս կառույցը։ Վերանորոգվել ասֆալտապատվել են գյուղի երկու կենտրոնական ճանապարհները։ Կենտրոնական ճանապարհից գյուղի ենթակառույցներ, դպրոցներ, բուժամբուլատորիա, մշակույթի տուն, գյուղապետարան տանող և Գետաշենից Մադինա տանող ճանապարհները։ Գետաշեն Մադինա հատվածում աշխատանքները ընթացքում են։ Մնում են երկրորդական ներհամայնքային փողոցները, որոնք ամեն տարի խճապատվում են, կատարվում են հոսալություններ, սակայն այս և ծախսատար է և անարդյունավետ, ասում է գյուղապետը։ Համայնքի քարամյա ծրագրում նախատեսված է նաև այս փողոցների ասֆալտապատումը։ Դեռևս տարի չի եղել, որ Վերին Գետաշենում որևէ ծրագիր կյանք չստանա։ Այսպես 2013 թվականին գյուղում արդեն իրականացվել է 8 ծրագիր։ Վերին Գետաշենին բավարար վիճակի գալու համար շատ են օգնել նրա բարեգործ ծավակները։ Ուրեմն այս տարիների ընթացքում իրենց ներդրում է ունեն գյուղի զարգացման խնդիրների լուծման հարցում մեր գյուղի բարեգործները, արդ երկրում աշխատող տղերք, ներդրումային դաշտն ապահովելու և կապիտալ շինարարություններ կատարելու հարցում։ Լուսավորության ցանցից ասեցի, ունենալու ենք այս տարի 650 կետ, որից 350-ը կառուցվել է Աշոտ Միրանյանի, արդ երկրում աշխատող մեր ընկերներից, Աշոտ Միրանյանի լրիվ ֆինանսավորմամբ 350 կետը, 300-ը կառուցվել է գյուղապետարանի բյուջեից։ Այդ 30 կիլոմետրանոց ճրագիծի, որ ասեցի խմելու ճրագիծ ենք բերել, ներդրումը կատարել է Լազար Շահբազյանը, էլի արդ երկրում աշխատող։ Գերեզմանոցի ճանապարհը այսօր հին գերեզմանոցի մոտեցնող ճանապարհը շատ անմխիթար վիճակում էր, շատ բարձր մակարդակի կառուցեց Սարբեգյան Սերոժակը իր տղաները 3 եղբայրներով։ Գյուղի եկեղեցին, որ 1878 թվականի կառուցված էր, սովետական տարիներին դարձել էր հացահատիկի պահեստ, գիտեք ինչպես Հայաստանի շատ-շատ համայնքներին, վերանորոգեց Անդրանիկ Միրանյանը, իմ լրիվ իր ֆինանսավոր իր գումարներով։ Հին ճրագիծի վերանորոգման հարցում օգնել են Ռադիկ Մխիթարյանը, Անդրանիկ Միրանյանը նորից։ Ռադիկ Մխիթարյանը կառուցեց մեր էլի հոգևոր կյանքի զարգացման մեջ, եթե խոսենք, Արամաղան լեռան գագաթին եկեղեցի կառուցեց, որտեղ մի հատ փոքր մատուռ կար, Ռադիկ Մխիթարյանը լավ եկեղեցի կառուցեց։ Դա յուրաքանչյուր խնդիր, երբ տվյալ տարում կա համայնքի առաջ ծառացած, ես դիմում եմ եւ արտասահմանային կազմակերպության եւ գյուղի բարեգործներին եւ այսպես ասենք համայնքային բյուջեին, տեսնեմ որտեղից ինչ կարող ենք, կամ pedagogical բյուջեին, կառավարությանը, եւ փառք ասում ես 17 տարիների ընթացքում համարյա բոլոր խնդիրներն են լուծվեց։ Վերին Գետաշեն գյուղը մինչ հիմա չուներ հայրենիքի համար ընկած իր զավակներին նվիրված հուշարձան։ Ահա այն կանգնեցվել է 2013-ին գյուղապետի անձնական միջոցներով։ Մի կողմում նշված են հայրենական պատերազմում Վերին Գետաշենի ծովված 145 այրերի անուն ազգանունները, մյուս կողմում արցախյան ազատամարտում ընկած տղաների անուն ազգանունները։ Վերին Գետաշենը ունի նաև Աֆղանստանում զոհված մեկ զինվոր։ Ահա այսպիսին էր Գեղարքունիքի մարզի Վերին Գետաշեն գյուղը իր անցյալ ու ներկա կյանքով կատարված գործերով և առաջիկա ծրագրերով։